Թովմասյան։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ իմ հարցերի պատասխանը մի փոքր առարկայական բնութագրում լսել։ Մասնավորապես դուք ձեր խոսքում ասացիք, որ հրավերների և նվերների դեպքում պիտի լինի կամ վերադասը, կամ լինի ինչ-որ հանձնաժողով, որը որ հաստատի, դրանից հետո նոր որևէ պաշտոնյա ընդունի այդ հրավերը կամ այդ նվերը։ Ես ուզում էի հետաքրքրվել, հաշվի առնելով ձեր միջազգային փորձը, որ ասացիք միջազգային օրենսդրության տեղայնացմամբ եք զբաղվել, ինչպես է կարգավորվում այս հարցը, այսինքն եթե որևէ պաշտոնյա նվեր է ստանում, ասենք բերում են այդ նվերը, ասում է դիր պատուհանի մոտ կամ դռան մոտ գնամ ճշտեմ վերցնեմ, թե չէ, այս իրավիճակը ո՞նց եք դուք պատկերացնում, խնդրում եմ փաստացի նկարագրել, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գուցե եւ առաջին հայացքից դա թվում է անսովոր, բայց կարծում եմ հենց նման իրավիճակներում եւ կսերմանվի այն մշակույթը, որ առհասարակ այնպես չի, որ կարիք կա պետական պաշտոնյաներին նվերն էլ տալ եւ ոչ միայն պետական պաշտոնյաներին, քաղաքացին պետք է գիտակցի, որ ցանկացած կատարված աշխատանքի համար մարդիկ արդեն իսկ վարձատրվում են եւ ինքը կարիք չունի նվերներով հանդես գալու եւ ինչ որ վերաբերմունք ցույց տալու ցանկացած ոլորտում, եւ գուցեեւ սկզբնական շրջանում այդ իրավիճակները, այո, կլինեն ոչ այդքան հաճելի, բայց դրանք կնպաստեն նրան, որ քաղաքացիների կողմից էլ մենք կկարողանանք կանխել նվերների եւ հրավերների ներկայացումը պաշտոնյաներին, այդպիսով մի քիչ էլ պաշտոնյաների գործը հեշտացնելով։ Կոնկրետ իրավիճակին, եթե անդրադառնանք, կարելի է մտածել, քննարկել, ամեն դեպքում միշտ կարելի է ասել, որ ներողություն եմ խնդրում, բայց գիտեք օրենքով օրինակ սահմանված է, որ ես այս նվերը չեմ կարող հենց այնպես ընդունել, օրինակ, հա, թողեք այստեղ, ինչ որ տեղ լինի, ես ձեզ կտեղեկացնեմ, իրավասեմ ընդունել թե ոչ, անսովոր է, համաձայնեմ, բայց դա ինչ որ չափով նաև մշակույթի ձևավորման միջոց է։ Շնորհակալություն։ Արձագանք Տիկին Թովմասյան։ Շնորհակալություն, նվերի մասով հասկանալի էր, խնդրում եմ նաև հրավերի մասը, էլի մի փոքր մանրամասնեք, այդտեղ օրերի խնդիրն նաև բնականաբար կլինի, միջոցառումը բաց թողնելու կամ այնուամենայնիվ մասնակցելու որոշման մասով, այսինքն ինչ պիտի անի պաշտոնյան այդ հրավերը ընդունելու եւ չընդունելու մասով, եւ ինչու մենք կարող ենք որևէ հրավեր դիտարկել կոռուպցիայի դրսևորում։ Շնորհակալություն։ Նախ նշեմ, որ պարտադիր չի, որ շատ երկար ժամանակ տևի այդ հաստատումը, ամեն ինչ կարելի է կատարել նաև արագ, առանց ավելորդ բյուրոկրատիայի, և կարելի է տեղում հաստատում ստանալ։ Նաև նշեմ, որ կա պրակտիկա հրավերը ընդունելու, եթե վստահ է պաշտոնյան, որ այդտեղ ոչ մի ավելորդ նկատառում չկա, և հետագայում այն հայտարարագրելու և ստանալու պոստֆակտում հաստատում, օրինակ, հա՞, կարող է նաև այդպիսի մեխանիզմ գործել։ Այնպես որ այստեղ էլ միշտ կարելի է ինչ-որ լուծումներ գտնել, կարևորը սկզբունքներն են իմ կարծիքով, բացառություններ միշտ արվում են և կարող են արվել, ինչպես նաև կարևորում եմ այն, որ այդ ամենը, հաստատման գործընթացը, հայտարարագրման գործընթացը լինեն հնարավորինս պարզ, արագ և ավելորդ անհարմարություններ չպատճառեն ոչ մի կողմին։ Հրավերների մասով, թե իրենք ինչ կոռուպցիոն ռիսկեր կարող են ներառել, ասեմ, որ հրավերները իրենք միջազգային պրակտիկայում ընդունված են և վերահսկվում են, որովհետև դրանք կարող են որոշակերպ պարտավորեցնող լինել հետագայում, գուցե և նախորոք չարվեն ինչ-որ հստակ նպատակի համար, բայց հետագայում պարտավորեցնեն պաշտոնյային ինչ-որ արտոնություն կամ ինչ-որ հավելյալ ծառայություն մատուցելու։